Պարոն նախագահ, դուք ասացիք, որ Արցախի հարցում ամենաիրատեսական տարբերակը վերադարձի իրավունքն է։ Ինչպես եք պատկերացնում վերադարձի իրավունքը, ինչ մեխանիզմներով պետք է այն իրականացվի և ինչպիսի սցենարներ եք դուք քննարկում, հավանական համարում։ Մեկ հարց ունեմ նաև ներքաղաքական բլոկի վերաբերյալ, բայց խնդրեմ այդ ժամանակ հնարավորություն տալ։ Շնորհակալություն։ Նայեք, ես մի քիչ ձեր հարցը կամ ես չեմ ճիշտ հասկացել, կամ դուք այնպես եք ձևակերպել, որ ես ճիշտ չեմ հասկացել։ Նայեք, խոսքը գնում է ոչ թե վերադարձի մասին, այլ խոսքը գնում է վերադարձի իրավունքը ֆիքսելու մասին։ Ոստեղ ճանապարհը մեկն է՝ ակտիվ դիվանագիտական աշխատանք։ Ու սա այն թեման է, որը դժվար է մերժել միջազգային հանրության կողմից։ Ես չեմ պատկերացնում, թե որևէ, օրինակ, եվրոպական երկիր ասի, չէ, մենք այդ իրավունքը չենք համարում, որ դուք պետք է այդ իրավունքը հետապնդենք։ Դժվար է ասել, հնարավոր չէ ասել։ Դրա համար խոսքը գնում է հետևյալ մասին։ Այս պահին իրատեսականը սա է, փորձենք դիվանագիտական ճանապարհով շատ ակտիվ այդ հարցի լուծումը ստանալ։ Եվ ես տեսնում եմ, որ դա հնարավոր է։ Նույնիսկ Ադրբեջանի համար դժվար է ասել, չէ, վերադարձի հարց չեն կարող քննարկել։ Իրենք փորձելով են դա կապել ադրբեջանցիների վերադարձի հետ եւ այլ եւ այլ։ Հասկացաք, դիվանագիտական աշխատանք։ Ուրիշ ճանապարհ ուղղակի գոյություն չունի։